Մի հատ կասեք, ինչի թուղթ չեն ստացել մարդիկ ապամոնտաժման իրազերկվել են Մարի 15-ին դեռևս առաջարկա ներկայացում։ Ես դա գիտեմ, բայց ասել եք այսօր գալիս ենք ձեր գույքը քանդենք։ Երեք ասել եք մինչև վաղը վերջին օրն է։ Դրա հետ կապված մենք իրանց արդեն իրազեկել ենք։ Այստեղ մարդկանց գույք կա, դուք ապարինի մտել եք մարդկանց գույքը փչացու։ Որևէ ապարինություն չի իրականացնում, ես կողմ եմ այս ապամոնտաժմանը, բայց ապամոնտաժմանն էլ ձև կա, ես ասում եմ, ես կողմ եմ ապամոնտաժմանը, եթե ապամոնտաժմեք ամբողջ տարածք։ Բացման համար փոխություն ունեք համապատասխան։ Ինչ բացման համար փոխություն։ Ինչի համար է փոխություն հիմա պետք։ Սա կենտրոնվարչական շրջանի առևտրի բաժնի ղեկավար Նարման Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, փոխություն ունենք կաֆեին։ Առողջային գործունեություն ծավալելու թույլտվություն չունեմ։ Մարդկանց հացի գայս են դնում։ Հաստատեն էս հացից կտրվես, որ ես իմանամ։ Ո՞տես մի արա, ո՞տես։ Միլարեք, հայ իրավիճակը ի՞նչ կլինի։ Քեքս են ցան, մեկը արվելույա ժողովուրդ։ Բոլորը քեքեք։ Արվելույա, հաղը դեպքումի գնացեք։ Լարը չեն գողան ազատեք։ Էրիկա լարը դե։ Բայց մի անջի լար Էրիկա դե։ Այի ջան, ես։ Չեմ գողները միացրեք, բրի կառնացեք։ Վերջի ապամոնտաժվելու միջև քննարկեն։ Թաղապետը խոսեց քաղաքապետարանի հետ, երևի կարծում եմ քաղաքապետի հետ, այսօր ժամը 6-ին կլինի սրճարաններից ներկայացուցիչներ երկուական բոլոր սրճարաններից, որոնք քանդվում են ներկայացուցիչներ քաղաքապետարան, ես կմասնակցեմ նույնպես, կլինի հանդիպում, հանդիպման ընթացքում կհասկանանք, թե ինչ ընթացք է լինելու։ Ես կարծում եմ պետք է սրճարանի տերերին, հա, առաջարկվի համապատասխան տարածք սրճարանի, որտեղ իրենք կարող են իրենց բիզնեսը շարունակեն, իսկ տարածքն առաջարկելուց հետո գոնե սրճարանի տերերն էլ պետք է մի քիչ զիջողական մոտեցում ցույց տան ու քաղաքի մասին մտածելով համաձայնեն։ Որոշեց, որ ժամը 6-ին հիմա հրավիրեցինք քաղաքապետարան, մի հատ լսենք, բայց անկախ ամեն ինչից մենք մեր մտադրությունները շարունակում ենք, այսինքն պետք է այս քաղաքաֆեները ապամոնտաժեն, և ոստիկանության հետ քննարկեցինք, որ ավելի ճիշտ կլինի նպատակահարմար, որ մի պահ դա դադարեցնենք եւ Տիկին Խաչատյանը մեր ավականու անդամ առաջարկեց, միջև վաղը սպասենք, միջև քննարկենք, հասկանանք իրենք ինչ են ուզում մեզանից, որտեվ մենք իրանք միամիջ ծավալ ժամանակ են ունեցել, մենք խնդրել ենք, որ իրանք ապամոնտաժեն, հակառակ դեպքում մենք ստիպած կլինենք մենք քանդել, ապամոնտաժել եւ այդ ապամոնտաժածը դատական կարգով է ծախսել տրանսպորտ եւ այդ ամբողջը դատական կարգով փոխհատուցում։ Գրություն են ուղարկել, որպեսզի հանդիպեն, քննարկեն, որևէ արձագանք չի եղել քաղաքապետարանը։ Ինտո վարչական շրջանի աշխատակազմի, աշխատակազմը ընդամենը 100 մետր է։ Խնդրեմ, կարող են օրեկան մենք նման խնդիրներով տարբեր տնտեսվարողներին, տարբեր հարցերով ընդունենք։ Որևէ մեկը ընդհանրապես չի եկել։ Ավելին, իրանք գիտեն, որ մենք ծանուցել ենք, իրանք փորձել են անհարգալի ձևով դրել են սեղանները, ընդունում են։ Այսինքն այդ մարդիկ անգամ թույլտվություն չունեն, ընկերներ։ Այդ մարդիկ չեն հարգում ոչ մեկին, ոչ ինձ, ոչ ձեզ, ոչ բոլորին, ոչ ոստիկանին։ Մարդիկ առանց թույլտվության կաֆեն բաց է օպերայի տարածքում, ասենք թատերական հրապարակի տարածքում։